Ինչ-որ բան լավ չլսեցի։ Կկրկնես նորից։ Ամեն ինչ շատ լավ ու պարզ լսեցիք։ Սրանից հետո ապրելու եմ այստեղ։ Իմ տանը։ Շատ ճիշտ որոշում ես կայացրել տվաս։ Ավելի շուտ պետք է անեիր։ Չէ, սա խեղ կատակություն ա։ Ոչ մի խեղ կատակություն, ես կյանքն ա, նենց ոնց որ կա։ Դու իրավունք չունես ես սարքի տակ ապրելու, անձամբ ես դա թույլ չեմ տա։ Ստիպված եք, որովհետև ես Ադամյան եմ։ Ինչ ազգանուն ուզում ես կրի, դա քո խնդիրն ա, բայց ես չեմ ապրի քեզ հետ նույն հարկի տակ։ Ես իմ ձեռքերով քեզ կխեղդեմ այնպես, ինչպես որ դու խեղդեցիր Էմիլին, ու մի վայրկյան չեմ ափսոսա։ Մամ, խնդրում եմ, հանգստացի։ Չէ, դու ես ինքնակոչին տեսնում ես, դու գիտակցում ես ինչ ես ասում։ Ուրեմն այն տանը, որտեղ ծնվել մեծացել է իմ երեխե, որտեղ առաջին քայլերն է արել, որտեղ առաջին բառերն է ասել, որտեղ ամեն անկյունում իմ երեխու շուշտա, դու որոշել ես գալու ապրել։ Ես ոնց կարող եմ դա թույլ տալ, հա? Կյանքը դժոխ կդարձնեմ այ ինքնակոչ։ Բախտագից եք փնտրում, դիկին։ Ցինիկ, Քաչ Նազարի նման աթոռու հարստություն ա ձեռքդ ընկել։ Ուզում ես բախտիցդ առաջ ընկած վազել դրա հետևից։ Էրսիդա, ապրումները հասկանում եմ, բայց իրականությունից դուրս մի արի, խնդրում եմ սրերով չընդունես որդուս, համակերպվիր, ընդունիր դա ու անցիր առաջ, դա բոլորիս շահերից է բխում, հատկապես քո։ Ասում ես համակերպվեմ։ Ինչի հետ համակերպվեմ։ Կասես, ինչի հետ համակերպվեմ։ Նույն հարկի տակ երեխու սպանող հետ ապրելու հետ։ Հա, ու դա դու նորմալ ես համարում, պապա։ Ես շատ ցավում եմ, բայց այլ երկ չունենք։ Ռոբերտն իր կատարածի համար իր պատիժը կրել ա, և իրավունք ունի նորմալ կյանքով ապրել ու ինչպես ուզի այնպես ապրել։ Ուրեմն ես կգնամ, որովհետև դու ես տուն ես բերել քո գրկում մեծացած թոռանդ սպանողի, գոնե դու դա հասկանում ես։ Ես շատ ավելին եմ հասկանում, քան ձեզ տվում է, բայց ցավոք սրտի դուք ոնց որ թե մի շատ կարևոր բան, այդպես էլ չհասկացաք ողջ կյանքում։ Ես չեմ կարող սարի պես կանգնել անդադար եղբորս ընտանիքի, նրա զավակների թիկունքին ու անտեսել իմ հարազատ որդուն։ Դու որ մայրես ինչպես կվարվեիր, եթե ընտրության առաջ կանգնեիր, ում կընտրեիր, որդուդ, թե եղբորդ որդուն, ասա ինձ, խնդրեմ։ Մի հատ դու ես պահանակար։ Լավ են հավաքվել եք։ Չլինի առիթ կամ, Անժելի կամ, հը, լավ ես։ Ախր տիկին Ֆլորա ջան, առանց ձեզ ինչ առիթ։ Շարունակեք, շարունակեք ձեր խնջույքը։ Չէ, դե առանց ձեզ չեն կարող, նախ ինձ համար մեծ պատիվ ա, որ ձեզ ուղեկցեմ մինչև սեղան այդ մեկ։ Երկրորդն էլ կինը սենց պիտի լինի էլի, հենց մտնի ներս մտնոլորտը փոխվի։ Չէ, Նատա։ Գնանք։
Ինչ, լսում եմ ձեզ, դե հերթով սկսեք արդարարան, Նատա, դու եթերում ես։ Դե, տատիկ ջան, նախ սկզբի համար ուզում եմ ասեմ, որ այսօր ընդգծված գեղեցկություն ունես և… Ֆլորան միշտ ընդգծված ու միշտ գեղեցիկա, բոլորդ էլ գիտեք անցանք, դու ինձ ասա քո այստեղ հայտնվելու պատճառահետևանքային կապի մասին։ Դե տատիկ ջան, չի գիտես, ինձ ինչ ասում են, ես էդ էլ անում եմ։ Հա բա ոնց, դու սեփական ուղեղ չունես, որ հասկանաս արժի, չարժի, ինչ ասում են, անում ես։ Լավ էլ արագ դրան քեզնով ես արել։ Լավ անցանք, անցանք առաջ, քոնը պարզա, այդ բարձրախոսը փոխանցի քրոջդ։ Դե տատ ջան, իրականում մեզ էլ են հրավիրել ու… Ես էլ չգիտեի ովքեր էին լինելու, մաման ասել։ Ահ, մաման ասել, հա։ Լիկին Ֆլորա, չհասկացա, որոշել ենք հավաքվենք, մի կտոր հացուտ ենք, ուրախանանք, ինչ-որ մեկին պիտի հաշիվ տանք, թե կարող է… Կարող է, ոնց չի կարող, լսի, ձեր հավաբնում չենք, մի ակլորացի ու մեջտեղ մի ինգի, քո ձայնը չեմ ուզում լսել, հա։ Հոգեք անս խանգարվում է, դու ինձ գժվացնում ես, քեզ որ տեսնում եմ, ասենց ուղեղս տրախում է։ Ունենց որ անցնենք ես երեկոյի գլխավոր հերոսուհուն, ավելի ճիշտ, անշնորակալ, դավաճան Անժելին։ Կյանք, մաման քո հետ է։ Ոյ, դե այ մերս, ինչ ես ուզում, որ ես քեզ ասեմ։ Հավաքվել ենք, ոնց որ ասում ա, մի երկու բաժակ բան խմենք, մի երկու րոպե լավ ժամանակ անցկացնենք, այդքանը։ Հավաքվել եք ժամանակ անցկացնելու։ Բա մեր չունես, դու պատի ծակից ես լույս աշխարհ ընկել։ Ոյ, ոնց չունեմ, ես քո նման թռլան, սիրուն, մարալ մեր ունեմ։ Գործով պիտի ապացուցես, ոչ թե խոսքով, հասկացար, բա որ մայր ունես, ինչի չես հրավիրել, թե մտածեցիր մի երկու կտոր մի սավել կուտեի, հա։ Եկնիք չես ամաչում, ես ոնց կարող ատենց բան մտածեմ, դու միշտ էլ իմ գլխի վրա տեղ ես ունեցել, ուղղակի որովհետև ես երեկոն ոնց որ ասում ա Ղևոնդիս էր նվիրված։ Հա, պաստորեն, ես երեկոն դու նվիրել ես Ղևոնդին։ Վայ աշխար, աշխար, վայ աշխար, աշխար, ստոպ դուր, ստոպ դուր, թող ես երկու անհաջողակը իջնեն գնան, որ մենք հանգիստ ապրենք, աղջիկ ջան, դու ես քանից հետո Ղևոնդի պատվին, քեֆ ուրախություն ես պատվիրում, հա։ Հա, մամա, նվիրում եմ, դու ուզում ես թե չես ուզում, վաղ թե ուշ պիտի հաշտվես են մտքի հետ, որ Ղևոնդը իմ ամուսինն է, ես նրան սիրում… Ես նրան սիրում եմ և պատրաստվում եմ իմ ամբողջ կյանքը նրա հետ ապրեմ։ Անժելա, քեզ համար հինգերորդ պատվիրանը եղած չեղած մի հաշիվա։ Դու չես լսել, եթե ուզում ես կյանքիդ բոլոր օրերը երջանիկ լինեն, բարի լինեն, պիտի պատվես մորդ։ Լավ, հորդ, թողում եմ դու որոշես, բայց պիտի պատվես մորդ ու ամեն պատահած այդ Ղևոնդի հետ ինչ չփոխես։ Տիկին Ֆլորա, ձեզ ձեր չափերի մեջ պահեք։ Լսիր այդքան, նոր ասեցի, ձայնը չեմ ուզում լսել, դու աշխատիր, իմ ներկայությամբ չխոսես։ Վայ Անժելա, վայ Անժելա, մոռացար, հա, ես ինչ տանջանքով եմ քեզ պահել մեծացու։ Չեմ մոռացել, չեմ մոռացել մերս, թանգս, բայց դա չի նշանակում, որ դու ամբողջ կյանքում ինձ պիտի կառավարես, ես մեծ կին եմ էլի, թող ինքնուրույն որոշումներ կայացնեմ, ես որոշեմ իմ համար ինչն ա լավ, ինչն ա վատ։ Դե լավ, վերջացրեք, հա։ Տաճան, դու մոռանում ես, որ մամայի ընտրությունը Ղևոնդն ա ու ինքը Ղևոնդին շատ ա սիրում։ Այդ ձայնդ կտրի, հա։
նոր հավեր են հայտնվել, ոսկե ձվեր են ածում, ինչ դու, ինչ մերդ, թե դուք ինչ գիտեք սերը ինչ բանա է։ Առաջարկում եմ հիմա հանդարտվենք, տենց շատ խորը միած շունչ քաշենք ու անցնենք մեր ընթրիքին, ու համել դուք էլ տիկին Ֆլորա ջան, մեզ կբացատրեք մեծավարի, թե ինչ է սերը։ Այդքա մեջների նորմալ մարդը ոնց որ դու ես, հա՞։ Քեզ թերա գնահատել է, մի հատ արեսը, արից։ Այ հիմա ես մի բաժակ գինին էլ խմում ես, լարվածությունը լրիվ անցնում ա, ուզում ենք հասկանանք, թե տիկին Ֆլորան ինչի համար ա բարկացել, հա՞ Անժել մայրիկ։ Փոշին վերցնեմ էլի։ Կենացդ, Ֆլորա տատիկ։ Խոսեցիք, ավարտեցիք, դե հիմա ուշադիր ինձ կլսեք, թե իմ մասին ինչ եք մտածում, էդ ինձ բացարձակ չի հուզում տիկին։ Ես հանցանք եմ գործել ճիշտա, ու իմ հանցանքի համար տասնյակ դաժան գիշերներ եմ անցկացրել, ու այդ ընթացքում բավականին շատ բան եմ կորցրել, ու ամենակարևորն եմ կորցրել, կնոջս ու երեխուս։ Եթե դուք այդքան արժանապատիվ գին էիք, ձեր տղային բացատրեիք, որ ուրիշի կնոջ հետևից գնալն ու սիրահետելը շատ վատ բան է, ու շատ դաժան հետևանքների կարար բերեր, մի օր իմ համբերության բաժակն էլ պիտի լեցվեր, չէ՞։ Ու ես իրան զգուշացրել էի, որ կարա շատ դաժան ու ողբերգական լինի ես ամեն ինչը։ Ունենց որ եկեք խեղճի հարցը փակենք ու դնենք մի կողմ, եթե նույնիսկ չեք ուզում հիշել, թե ձեր տղան իրան ինչ էր թույլ տվել իմ ու իմ կնոջ հանդեպ։ Ես Ադամյան եմ, ես տան տիրոջ լի իրավ ժառանգորդը, ու ավելի, քան դուք, ձեր ամուսինն ու ձեր երեխաները։ Նենց որ սրանից հետո ես ապրելու եմ ես տանը։ Չէ, ես ի վիճակի չեմ, դուք ինձնից անհնար բան եք ուզում, մոր համար անհնար բան։ Ինչպես դու ես ինձանից հոր համար անհնար բան խնդրում։ Բայց ես ոչ ոքի չեմ սպանել, ես ինքնակոչ է Էմիլիս գլուխն ակեր է, ու սրան պիտի սատկացնեիր, ոչ թե ես տուն բերեիր։ Ու հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի, որ ինձանից առավելը ու բարձր։ Գիտես ինչ, ապերախտ մարդը աշխարի ամենավատ, ամենավտանգավոր կենդանին է, իսկ ապերախտ զավակը չարիքա ցանկացած ծնողի համար։ Հաստատ, ոնց կարա ասենք, զավակը ծնողի ասածը չլսի։ Իհարկե։ Հա, Անժել մայրիկ, ծնողագետ երեխաներն են լինում օրհնված, նրանք են միշտ հաջողությունների հասնում։ Այ են երեխեն, ով մորն ու հորը արհամարում է, հատկապես մորը, նա երբեք երջանկություն չի ունենալու, նա երբեք երջանիկ չի լինելու, դա բնության օրենքն է։ Ես լրիվ համաձայն եմ։ Ու գիտես, դրա դեմ ոչ ոք չի կարող պայքարել։ Իհարկե, ասենք ոնց կարա զավակը ծնողի ասածը գետնով տա, հա՞, Անժել մայրիկ։ Միչի քիչ կամ խնդրեմ, նստածեն, ձեր առջևում նստածեն, այ երիտասարդներ, բոլորդ նայեք ու հասկացեք, որ ծնողի հետ այսպես վարվել չի կարելի, դուք բոլորդ երեխաներ ունեք, վաղը մյուս օր երեխաները կմեծանան, ընենց արեք, որ ձեզ հարգեն, թե չէ գիտեք ինչ, կյանքը բումերանգ կա, ինչ հնձես,
Էն կցանես։ Հա, բայց ուղակի հակառակ էլի ինչ որ։ Հա, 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 հենց այդպես է, դու ինձ շատ ես լսի, որ սխալներս ուղես։ Չլես մոնյակին այի, զգացելի, որ իշխանությունը փոխվում է, ինքն էլ մի անգամից գույնը փոխեց, լնային, այ ոնց է իրա գործերը առաջ տանում, լպրծում։ Տիկին Ֆլորա ջան, ստորագրում եմ ամեն ասածդ բառի տակ։ Մերս, կներես, որ ասում եմ, բայց ով դժգոհի, դժգոհի ապերախ ձավակներից, դու դժգոհելու տեղ չունես։ Ինձ թվում է, այս միջավայրում այս քո կենացը լրիվ անտեղին էր։ Գիտես ինչ, միջավայրդ գուցե անիմաստաբացի մեզանից, բայց մամայիդ խոսքերը երբեք անիմաստ չեն լինում։ Այո։ Հասկացար։ Լսի, Անժելա, կարողա խիղճդ արթնանա ու այդ սխալները դու հիմա չանես, որը ուզում ես անել։ Լավ, լավ, եկեք երեկոն դասաժամի չվերացանք, ու հետո մենք էլ մանկապարտեզի ժրաջան սաներ չենք, Տիկին Ֆլորա, Անժելան էլ կարծում եմ ձեր խորհուրդների կարիքը չունի, բնավ։ Իսկ ես կարծում եմ, որ երբ ես խոսում եմ, դու ոչ մի բան պետի չկարծես։ Դե հերիք եղավ, նեց կնիք ես խաթրիտ չեմ կպնում, մտացում ես վախենում եմ։ Են էլ ոնց ես վախենում։ Քո ինչիս պիտի վախենում, Տիկին Ֆլորա։ Չնայած քո նման սրի կամ, հանցագործ մարդը իմ նման պարկեշ, առաքինի սուր կնոջից, ոնց վախենա։ Լավ, վերջացրեք, հա? Ես չեմ ուզում ես կրկեսին ականատես լինեմ։ Նստեցիր տեղդ, այդ, ես էլ քո դաստիարակած աղջիկը, ինձ նման տատիկին կլոուն ասում։ Տատ, լավ էլի կլինի առանց կռվի ու վեճի։ Ո՞վ է կռիվ անում, Նատալի ջան, ուղղակի ասում, խոսում ու քննարկում ենք, ես կենաց ունեմ ասելու։ Ուզում եմ խմել Ֆլորա տատիկի կենացը, անգին կենացը։ Գիտեք, յուրաքանչյուր երեխա խեղտրեց, ծոր, թոր, ով ուզումա լինի, պիտի հպարտանա, որ ձեզ ունի իր կողքին։ Օրինակ ես ու Նատաս, կինս, մենք հերվից հեռու զգացել ենք, որ դուք մեզ սատար եք կանգնում, միշտ մեր կողքին եք, ինչ ասեմ, Տիկին Ֆլորա ջան, ձեր թանկագին կենացը։ Ժողովուրդ, մի հատ ոտք էլի, մենք պիտի Ֆլորա տատիկի կենացը հոտնկայս խմենք, ոտքի, ոտքի։ Բայ, Անժել մայրիկ, խմենք Ֆլորայի կենացը, դու կարող եք նստել Տիկին Ֆլորա։ Անկեղծ ասած շատ ուրախ եմ, որ տուն ես վերադարձել, բայց արածիդ մեջ ինչ-որ դիտավորություն եմ տեսնում։ Ինչ դիտավորություն։ Չգիտեմ, այդպես եմ զգում։ Ինչ ես որոշել։ Որոշել եմ գամ ու հորս հետ ապրեմ, ինչ-որ վատ բան եմ անում, թե դու էլ ես դեմ, որ ես եկել եմ այստեղ ապրեմ։ Հիմար, հիմար դուրս ես տալիս, ամբողջ կյանքս երազել եմ, որ կողքիս լինես։ Պապ, երբ մարդ հասնում եմ ավան շեմին ու աստու կողմից ապրելու հնարավորությունը ստանում,
Այդ ժամանակ մտածելակերպը միանգամից փոխվում է։ Ուզում է իր կարևոր ժամանակը անցկացնի իր հարազատների հետ։ Ու այդ ներկան պետք է արժևորել։ Վաղվա օրը մերը չի։ Շատ կուզեի ամեն ինչ այլ կերպ լիներ։ Ու այսօրվան հասնելու համար այսքան թանկ կին չվճարեինք։ Բայց կյանքը իր օրենքներն ա թելադրում։ Մենք էլ ստիպված պարում ենք նրա դուդու գիտակ։ Ամեն ինչ լավ լինելու, պապ։ Ես հավատում եմ նրան։ Ես էլ։ Ոնց կարար ազատվանի կիչ ես կանան արդար վարվեր մեզ է։ Ոնց կարար անարգեր եմ լիսի շատակ։ Ոնց։ Մամ, խնդրում եմ կեզ հիմա հանգստացի։ Ուղակի բոլորդ փորձում եք ձեր տեսանկյունից վերլուծեք իրավիճակը։ Չէ, դա տենց չի։ Ես ոնց կարամ հանդուրժեմ եմ, որ Էմիլի սպանողը ասատ շվշվասնելով մանա գալիս ես տան։ Իսկ ես պիտի համակերպեմ դրա հետ, պիտի համդուրժեմ դա։ Մամ, խնդրում եմ կեզ հիմա հանգստացի, մի լացի էլ։ Ումա պետք ես շքեղություն, ումա պետք ես հարստությունը, եթե մենք մեր կյանքում չունենք ամենակարևորը։ Աշխարում ես մենակ քեզ ունեմ, մենակ քեզ, իմ լավ աղջիկ։ Ժողովուրդ, ինչ եք սնս տխուր, վիվ։ Վայ, երեխեք ջան, մի տխրեք։ Ձեր Ղևոնդ հայրիկը վերադարձել է, այսա քարավանը կտրելու է, բերի լցնի տուն։ Առոք, փառոք ապրելու եք։ Մեռնես դու, ինչի համար իմ մորս էսքան խմացրիր։ Լսի, այնքան ենք խմել, արդեն մեռել ենք այդ ճի խնդիրը, ուղղակի մեծ կինա, հիմա ինքնա որոշում ինչքան խմի։ Չհասկացա, այն մասին եք խոսում։ Անպայման, միշտ, միշտ։ Ամեն ես բաժակներ ինչքան ուզեն, կարանք ավելացնենք, էլի, ունեմ։ Շայ մոնյոք, դու գիտես ինչն ես, լավամարդ լինելու համար ես խեղճ կնոջ բաժակը մի վարկյան չթողեցիր չորանա։ Նա կյանքում էր եսքան խմել, որ դու խմացրեցիր, ես սուրբ կնոջը, ես ինչ օրը դու գցեցիր։ Բայսուս մնա, հա, էդ քեզ թվում է։ Համել երեխում բան չասես, ինքը ինձ համար արքա Լևոննա։ Ինչ կուզի կասի, երբ կուզի կասի, ոնց կուզի կխոսի, ես դրա իրավունքը տվել եմ Լևոնիս։ Անժել մայրիկ, մեկ խորհուրդ Լևոն արքայից։ Խնդրում եմ ալիքները չխառնել ու թույլ տալ, որ մենք շարունակենք մեր այս ֆանտաստիկ երեկոն։ Այ Լևոն ջան, երեկոն վաղուց ավարտվել է, առաջարկում եմ գնանք ու երեխեքին էլ տանենք, մի փոքր էլ հանգստանանք, հա Անժել ջան։ Ուրեմն մեկ խորհուրդ, ով անհանգիստը թող գնա հանգստանա, ես ու Ֆլորա տատիկս այ ապրես դու։ Ցավը տան է, խմում ենք մինչև լույս։ Հասկացաք, այստեղ երաժշտություն չկա, այստեղ ոնց կանչեն մեկի։ Յո, Լևոն ջան, ես չես ասում, ասում եմ արի գնանք, պետք կլինի վաղը մի հատ էլ կգանք։ Լևոն ջան, հազիվ եկել ենք էլ, եթե պիտի վաղը գանք, այն այսօր արդեն եկել ենք, ցավը տանեմ, ի՞նչ նեղություն։ Լսի, դու դեռ ամենից։ Վայ աստված իմ, այս ի՞նչ պատիժ էր։ Տատիկ, թե ասա դու որ օր վախը մողն ես։ Այ ծիպուկ, ես որ խմում էի, դու ծնողների պլաններում չկայիր։ Ծիպուկ։ Այո, ծիպուկ։ Այ լավ, հա, վերջ տվեք, վերկացեք, վերկացեք, գնանք, ես ոնց հասկացա, սենց կուլտուրական վայրերը մեր համար չեն, գնանք տանը կշարունակեք ձեր բանկետը։ Ջան, բայց նրան թող ունենք։ Այդ ճիշտ բան ասում, գիտես, իսկ տանը խմելու բան ունենք։
Չունենք կառնենք, ի՞նչ է այլ։ Ախ, ախ, պեսա ունենք աշխարհը չունի։ Հենց էդ էլ ուզում էի ասեի։ Գնացինք։ Դե հավաքվեք, հեռախոս բան չմոռանաք։ Հեռախոսը դախ չի։ Կներեք, ուշ լսեցի երեխու ձենը։ Հա, ոչինչ, ոնց որ ինձ էլ հարմարվեց, էլ չի լացում։ Շնորհակալ։ Եթե դեմ չեք, մի փոքր էլ մնա ինձ մոտ, հա։ Լավ, բայց եթե զգաք, որ անհանգիստ է, ձեն տվեք։ Ամենը։ Ամբողջ գիշեր չեմ քնել։ Ես պետք է գնամ ես տանից։ Համուր գնա, սա քո տունն է։ Իմ տունը։ Չէ։ Քանի դեռ ես տանը ապրում է իմ Էմիլին սպանողը, ես տունը չի կարող իմը լինել։
Երանից, ունենց էլ գլուխ գլխի տվել քնել են, մեկն էլ կողքից տեսնի կմտածի առանց իրար կյանք չունե։ Ժողովուրդ, այ միատ վեր կացեք, օրը ճաշ դարավ, միատ վեր կացեք, ես ես տները կարգի բերեմ, սենց չեղավ։ Վայ ապսու, մամա ես չեղավ, վայ դու ստեղի չես անում, վայ մամա ճան եսի չեղավ, ես ում ծեղավ, եսի չի ստեղեկավ, Մամա ճան, մամա չի եղի, ոչ մի բան չի եղի։ Վայ, Ինչ կապ։ Այդ դուի ճանել դուք քցել են։ Լուրջ եմ ասում, գժերին բարեկամներն են։ Լավ, մի րոպե հրաժե։ Հրաժե սուայը։ Մամա ջան։ Ջուր։ Ջուր բերաժեր։ Այ մամա ջան, ես լաց վախից այս ծողից։ Դու ի՞նչ կպել ինձ։ Չզանգել։ Քանի անգամ ասեմ ինձ չզանգես։ Հաջորդ անգամ ինձ այդ կապի դուրս չգաս, հասկացա՞ր։ Լսի, ինձ չէ քեզ եմ կարոտել։ Թորանս բերեցիր։ Չէ, թորանը չբերեցի։ Մի ժամանակ ամենագետ ամենակարողն էիր։ Չկարողացար սեփական թորանը տուն բերես։ Թորանը չեմ վերել, բայց կարող եմ քեզ շնորհավորել, որովհետև Ռոբերտը արդեն էստանն է ապրում։ Ինչ? Ինչ որ լսեցիր, Ռոբերտ իր ճամպրուկներով տեղափոխվել է այստեղ ու հայտարարում է, որ ինքն է այստան տերն ու տիրականը, հասկացար։ Ոնց կարա նման բան պատահի, ոնց կարա իմ տղու կյանքը խելողը իմ տան մեջ ֆրֆրա։ Այդ արդեն հոպար հայրիկից է դարձրու։ Այդ բիծեն խելքը թրծրել է, աչքիս են աշխարը ուղարկեմ, համ ինքը խաղաղվի, համ էլ մենք։ Արա ինչ ուզում ես։ Պաստորան էդ կան աջել ես Հառոբ, դենց ես որոշել ինձ ցավացնել, բայց իշի իմ ստերի էդ կրիվտալ էդ կան էլ հեշտ բան չի, կմնա կոգորդիտ, ահա, կեզ էլ, հորդ էլ, են որը գծեմ, որ շունը ձերկներիցըդ հած չարնի, կմնաք սոված ու տգլուր, սոված ու տգլուր։ Ով է կեզ թույլ տվել առանց մեզ ասելու երեխայի ազգանունը փոխես։ Եթե չեք մոռացել, տիկին Մելսիդա, ես այդ երեխայի մայրն եմ։ Հասկացանք, որ մայրն ես, բայց մենակ մոր առկայությունը բավական չի երեխա ունենալու համար։ Երեխա ունենալու համար նաև հայրը հարկավոր։ Թե Էմիլը չկա, մտածեցիր ամեն ինչ վերջացած է։ Ամեն դեպքում լավ հիշիր, Արիան ու Գենի հետ ոչինչ չես կարող անել։ Ես ձեզ հիշեցնեմ, ես ամուսնացել եմ, քանի որ իմ ամուսինը շատ է սիրում երեխային, ազգանունը փոխել եմ։ Իսկ ինչի ամուսնուդ չհիշեցիր, որ այդ երեխան ազգանուն ունի, նաև ունի հայրանուն։ Տիկի Մելսիդա, ինչ եք ուզում ինձնից։ Եթե սխալը ճյուղես ու երեխուն չվերադարձնես Ադամյան ազգանունը, ես քեզ կսպանեմ։ Դու ինձ լավ չես ճանաչում։ Թույլ տվեք վարվեմ այնպես, ինչպես ես եմ ճիշտ գտնում։ Ես քեզ զգուշացրեցի։ Մի խոսքով ես ու Ֆլորես կոնկրետ ընկերություն էինք անում, պիտի տենայրաս ենք, ջան էինք ասում, ջան էինք լսում։ Լրիվ դուր դոմա, ու դու էլ տանց իրանց հետ ընկել էր իրանց խելքին, չէ? Հետո, պես ձեր ծիծաղից այն է սուրը հասնում, ա? Դա հալավ հոպար հակացուցված, ա? Չէ, հակացուցված չի, ծիծաղեք, քանի կարող եք։
Պապ, դու գիտես, որ թղթերի մեջ բավականին շատ սխալներ կան։ Ինչ սխալներ, ինչի մասին է խոսքը։ Բայց երկու ժամը փաստաբանների հետ գլուխ եմ ջարդում։ Ամեն ինչ այդքան լուրջ է։ Շատ ավելի լուրջ, քան դու պատկերացնում ես։ Ինչ սխալ, ինչի հետ կապված։ Բաժնի տոմսերի։ Պարզվում է, այդ բաժնի տոմսերը կեղծիքով են անցել ալիքին։ Ոստեղ։ Ինչս խոսում Թաճյան, դու վստահ ես։ Չգիտես հոպար, մինչև սա վստահ չլինի, ձեն չի հանի։ Հա, շատ վստահ եմ, պապ։ Ու այդ հարցը շատ արագ պիտի լուծվի։ Լյով, այլ ժամանակ չկորցնենք, դու գնա զբաղվի այդ գործերով, ես էլ դասի եմ, գնամ երեխեքի մոտ։ Դե բարև ձեզ էլի։ Դենց ուսանողներդ էլ հերթ կանգնած քեզ էին սպասում, մինչև դու չգնայիր պետական համալսարանը չեր գործի։ Ճակատիս էլ գրած է, դժվար գործերը ես պիտի անեմ։ Լյով, դժվար բան գոյություն չունի, ընդամենը պետք է ուղեղը աշխատացնես։